Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» հեռուստասերիալի հերթական սերիան ցավոք սրտի այսօր չի ցուցադրվի, քանի որ Արմենիա հեռուստաընկերությունն այսօր 7:30-ից սկսած ցուցադրելու է մրցանակաբաշխություն, իսկ դա նշանակում է, որ եթե Արմենիա հեռուստաընկերությունը հեռուստասերիալի հերթական սերիան չցուցադրի, այն չի ցուցադրվի նաև յութուբյան ալիքով։ Բայց հեռուստասերիալում իրավիճակը լարվում է, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Թե ինչ է սպասվում հեռուստասերիալի հերթական սերիայում, կտեսնեք ընդամենը մի քանի ժամից։ Հեռուստադիտողները կարծում են, որ Աննան պետք է անպայման ԴՆԹ թեստ հանձնի և որոշի, թե Անգելինան ում դուստրն է։ Արդյոք այդ քայլին կգնա Աննան, թե հեռուստասերիալը ավելի երկարեցնելու համար դեռ երկար ժամանակ կմնա, որ Անգելինան Միքայելի դուստրն է։ Ինչպես կվարվի Անգելինան այս կիսատ սխալ ճշմարտությունն իմանալուց, գրեք ձեր կարծիքները այս տեսանյութի մեկնաբանություններ բաժնում։ Յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։